Շարունակվում է առավոտլուսոն, սիրելի հեռուստատեսողներ, եկավ մեր սիրելի հատվածը, երբ անդրադառնում ենք հանրայինի 65-ամյակին և հյուրընկալում իսկական նվիրյալներին, իսկ այսօր էլ ավելի հաճելի է, որովհետև հավերժ երիտասարդ գեղեցկուհիներ են տաղավարում, որոնց կներկայացնեմ Վարկյաններ անց, բայց մինչ այդ ասեմ, քանի որ մենք այսօր առավոտից ես եւ Արմանը անդադար վիճում ենք եթերում, ես որոշեցի ծնող կանչել։ Ու պատկերացնում եք, պարոն Օրդյանը ինձ օգնեց, գիտես, Մանեն ծնող կանչեց ու ծնողները եկան, այդպես ստացվեց, կախարդական ինչ որ մի ձևով հայտնվեցին մեր տաղավարում։ Պարոն Օրդյան, բարի լույս։ Բարի լույս, պարոն Օրդյան։ Բարի լույս։ Ես այսպես նստած ինձ ու ինձ անդադ ժպտում են և վախենամ այսօր մեր եթերի ընթացքում անդադ լուր ժպտալով նստեմ, որովհետև շքեղ իրավիճակի մեջ եմ հայտնվել։ Հյուրերին ներկայացնենք, մեր եկեք դուք ներկայացրեք։ Սիրով, սիրով ներկայացնենք իմ և ձեր բոլորի մորաքույր, բայց Արմանի մայրիկ, նաև Հրաշալիրյանն է տաղավարում հաղորդավարուհի դերասանուհի, բարի լույս։ Եվ իհարկե հաղորդավարուհի դերասանուհի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Էվելինա Շահիրյան, բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Եվ այստեղ եթե ցույլ տաք, առաջին հարցը ես տամ, պարոն Օրդյան, քանի որ ես էլ երբ որ ցիտրերը բացեցի մեր նամակներում և տեսա գրված է հաղորդավարուհի դերասանուհի Էվելինա Շահիրյան, երևի թե սկսենք այդ պատմությունից, ինչպես ստացվեց, որ մեզ մոտ գրված է հաղորդավարուհի հետոնոր դերասանուհի Էվելինա Շահիրյան։ Որովհետև շատ կարճ ժամանակահատվածում ես աշխատել եմ մեր հեռուստատեսությունում իբրև հաղորդավարուհի։ Եվ ինչ հաղորդում էիք վարում։ Չէ, հաղորդավարուհին բոլոր հաղորդումներն էինք վարում, հենց բարձությունը դրա մեջ էր։ Մի շփոթվեց, սպասեք, այստեղ լավ իրավիճակ է եւ Արման, խնդրեմ, խելոք է դեղ նստի, շատ միակտիվա չի, շատ բան գիտես, քիչ փոթ։ Բայց Մանեն պետք է բողոքեր, չէ՞։ Այո, ծնող էի կանչել։ Ինչ է պատմում։ Բայց այնքան շատ եմ ձեզ սիրում, իսկապես, որ ուզում եմ ամեն բան պատմենք հեռուստադիտողներին, Արմանին նույնպես շատ սիրում եմ, այս ամենը իհարկե կատակը։ Դու իմ լավ եղբայր։ Ես էլ քեզ եմ սիրում, իմ լավ քույրիկ։ Ուրեմն դուք սեր խոսում եք, այդտեղ մենք անցնում ենք մեր աչքերը, մենք այստեղ գործով ենք եկել, այդ ինչ է նշանակում, բոլոր հաղորդումներն էին վարում հաղորդավարները։ Այո, ես ուզում եմ ձեզ հիշեցնել։ Լրջացեք։ Հայկական հեռուստատեսության 65-ամյակն ենք նշում։ Վերջապես կարելի էր հասկանալ այս բանը այս մի քանի ամսվա ընթացքում։ Հիմա հայկական հեռուստատեսության 65-ամյակը նշել և այս տեսակ շքեղ հյուրեր չունենալ չէր լինի։ Ես հիմա պիտի խնդրեմ մի քիչ պատմեք Էվելինայից սկսենք։ Սկսենք, թե հայկական հեռուստատեսությունում դուք որ թվականին սկսեցիք աշխատել և որպես ինչ էիք աշխատում։ Ուրեմն 60 թե 61 թվականին, 1960-60, այո, հեռուստատեսությունը նոր էր բացվել, կար հայտարարեցին մրցույթ, ես եկա մասնակցեցի, իհարկե բոլորովին հույս չունեի, որ ինձ կվերցնեն, որովհետև այն ժամանակ ես դպրոցս նոր էի ավարտել, իհարկե մի քիչ դերասանական փորձ ունեի, այո, ռադիո տան այդ ամբողջ բակը լցված էր երիտասարդ աղջիկներով և տղաներով, որոնք բոլոր արդեն բարձրագույն կրթություն ունեին, իսկ ես ոչ 10-րդս նոր ավարտած եկել էի, բայց չգիտեի, ես հույս չունեի, որ ինձ կվերցնեին և այդ մրցույթին մասնակցեցի, բանը նա էր, որ առաջվա հաղորդավարուհին պետք է շատ հարթ խոսեր և ռուսերեն և հայերեն և կարդար։ Եվ եթերը, երբ որ մենք բացում էինք, ասենք թե ծրագիրը, անպայման կարդում էինք հայերեն և հետո ռուսերեն, անպայման դա։ Իսկ մրցույթի արդյունքով քանի հոգի ընդունվեցին։ Այդ ժամանակ մենակ ինձ վերցրեցին։ Ես որ չէի սպասում, երկրորդ օրը զանգահարեցին և հրավիրեցին ինձ ստուդիա։ Հիմա ես ձեր տաղավարը նայում եմ, տեսնում եմ ինչ շքեղ տաղավար ունեք։ Ինչ էր իրենից ներկայացնում այդ տաղավարը, ինչպես էր եթերը։ Այս չափսի էր տաղավարը, այս չափսի, և դուք պատկերացնում եք, ասենք թե հիմա դեկորացիան ձեր դրված է, իդեպ պետք է ասեմ, որ շատ գեղեցիկ, շատ ճաշակով ամեն ինչ արված, շնորհավորում եմ։ Մեր վարողների շուքն է տարածվել, իհարկե։ Հա, իհարկե։ Շնորհակալություն, պարոն։ Ջերմ է ձեր հյուրասրահում։ Շատ ջերմ։ Դուք գիտեք այն տաղավարի չափսերը, որ համարյա այսքան էին։ 60 քառակուսի մետր, մենք այո, այո, այո։ Եվ ինստրումանտնկարիչների աշխատանքը շատ բարդ էր, որովհետև յուրաքանչյուր
անկյուն զբաղված զբաղված էր, ասենք թե մի տեղ լուրերն էին գնում, մյուս տեղ ներկայացումներ, եթե գիտեք ինչ կան հեռուստաներկայացումներ կային։ Վարկյան, դու գոնե գլխի եք էս ինչ պատմությունը հիմա պատմվում, եթե առաջին դեմքից, թե հայկական հեռուստատեսության առաջին տաղավար, այո, այո։ Ամբողջ տաղավարը, հեռուստատեսության տաղավարն էր այս չափսի։ Այո, այո։ Դա էր ամբողջ հեռուստատեսությունը, ինձ միայն դա։ Մեկ տաղավար։ Այո, եթե հաղորդավարը կամ ասենք թե երկիչը հրավիրված, ասենք թե երկիչը երկչին, մեկ քայլ ու քիչ այլ կողմ շարժվել կամ լուրերի տաղավարում, կամ ասենք թե մանկական հաղորդումների տաղավարում, որտեղ բաժանված էին մաս-մաս, ոչինչ, ինձ թվում է շատ բարդ էր այդ ժամանակ եւ բեմադրիչների աշխատանքը եւ նկարիչների աշխատանքը եւ օպերատորների աշխատանքը շատ բարձր էր։ Ներողություն, այստեղ կանգնում ենք մի պահ, հիմա էլիք վերադառնանք եթե։ Ես ուզում եմ հիմա մի քիչ նայրա, դու ինչպես հայտնվեցիր հեռուստատեսությունում, դա ինչպես եղավ։ Նույն ճանապարհներ։ Ո՞ր ճանապարհներ։ 84 թվականի վերջեր, երբ ռադիոյով լսեցի հայտարարություն, որ հաղորդավորներ են հրավիրվում մրցույթի, ես եկա ռադիոտուն, այնտեղ ասեղ գցելու տեղ չկար, այնպիսի տպավորություն էր, որ Հայաստանի բոլոր երիտասարդ տղաները եւ աղջիկները հավաքված են ռադիոտանը։ Դա ի՞նչ մրցույթ էր։ Էլի հաղորդավար։ Էլի հաղորդավարների մրցույթ։ Բայց նախքան դա, նայ ռադիան, դու դպրոցում ինձ թվում է քեզ վերցրել են եւ դու դպրոցական հաղորդումներ էիր վարում։ Հա, ռուսաց լեզուն հայկական դպրոցներում սովորում էր։ Այսինքն դեռ դպրոցական։ Դպրոցական տարիքում հայտնվել ես եթերում։ Այո, հայտնվել եմ եթերում։ Ես հիմա դեռ լռում կարծեմ, թե ես ու Նայերան ուրեմն ընդհանրություններ ունենք։ Ես էլ էի հայտնվել եթերում եւ 84-ին ես էլ եմ այդպես կոնկուրսով հայտնվել եթերում։ Հիմա կոնկուրսը շարունակել։ 84-ին ուրեմն հավաքվեցիք ռադիոյում։ Այո, այնտեղ ուրեմն անցավ առաջի փուլը մրցույթի, այդ առաջին փուլի ժամանակ մենք կարդում էինք, ինչպես խորհրդային տարիներին ընդունված էր, հայերեն բացում ես ծրագիրը, ցանկն հաղորդումների հետո այդ նույնը ռուսերեն, եւ կար մի փոքր հատված, որտեղ մենք լրատվական ինֆորմացիոն ինչ-որ մի բան էի կարդում, մի քանի նախադասություն, հետո արդեն երկրորդ փուլը հեռուստատեսությունում էր, եւ այդ երկրորդ փուլը, այսինքն անցալ երկրորդ փուլ եկա հեռուստատեսային, այո, արդեն տեսախցիկի արչեվ նկարահանեցին, եւ անցան 4 հոգի այդ մրցույթի ժամանակ. Ռուզան, Մայլան, Մելյան, կներեք, Արմեն Ամիրյան, Աշոտ Աննով մի տղակար լուրեր էր կարդում, ցավոք ազգանունը չեմ հիշում, եւ ես, բայց այդ Արմենյան Աշոտներ չես հիշում, լավ, քո մասին ենք պատմում, հա, քո մասին ենք պատմում, բայց երբ այդ հանձնաժողովը որոշեց, որ ես պետք է աշխատեմ հեռուստատեսությունում, բայց ասին մանկական դեմքով քեզ չի կարելի լուրջ թեմաներ տալ, այսինքն լուրեր չես կարդա երբևիցե, եւ ինձ ուղարկեցին մանկական խմբագրություն, մանկական դեմքով, ուղիղ մանկական, ուղիղ մանկական, եւ հայտնվեց Մորաքույր, Նայերա Մորաքույրը, դու ես որքան հիշում, մի 10 տարի մոտավորապես 10 տարի, այո, 10 տարի Մորաքույր Նայերա էիր, լավ էին հեքիաթները, հա, ես կարող եմ որպես մանուկ պատասխանել, շնորհակալ եմ իսկապես ուրիշ մանուկներ էլ կան, որ պիտի պատասխանեն համար, Ես ես քանի որ գալիս էի բոլոր նկարահանումներին համարա թե Մարիկի հետ, ես այստեղ տեսնում էի այդ բոլոր նկարահանումները, հեքիաթների եւ հեռուստատատրոնների, այնպես որ Արմեն, դու կադրում ես հայտնված կնես այդ հեքիաթների մեջ խոստովանում։ Կարծում եմ, այո, հայտնվել է, նույնիսկ ցուցակ ունենք, մի ճանապարհին կորավ, հիշում եմ, գնում էինք Վանդակը բացվեց անցումներից մեկում, մետրոյում, հա, ու ցուցակը թրավ, ցուցակին բերել էինք նկարահանման ուղղակի, բայց հասցրեց նկարվել ցուցակը, հասցրեց նկարվել հետ գնալու ճանապարհին, ցուցակը Վանդակը պատահաբար բացվեց, հա, լրիվ քանդվեց Վանդակը եւ ցուցակը մետրոյով չվեց, քեզ հետ է կրկին իրադարձությունները, հենց մետրոյում են, այո, քիչ առաջ էր պատմում, հա, մետրոյի օրը այսօր, հիմա վերադառնում ենք 60-ականներ, հետ գնացինք, գնացինք, ուրեմն տաղավարը մոտավորապես պատկերացրինք, եւ ինչ էր պահանջվում հաղորդավարից, ասենք այս դեպքում Էվելինա Շահիրյան հաղորդավարից,
ռեժիսորներ պահանջում, թե օպերատորներ պահանջում, թե այնտեղ գեղարվեստական ղեկավարություններ պահանջում։ Չէ, գեղարվեստական ղեկավարությունը այդպես էր դրված, որ հաղորդավարը ամեն, ասենք թե դոկումենտալ ֆիլմ ա գնում, չէ՞։ Դոկումենտալ ֆիլմից հետո նա պետք է մտնի, դուք նայեցիք այս ֆիլմը, հիմա կնայեք այս։ Դուք նայեցիք, դիտեցիք այս հաղորդումը, հիմա սա, այսինքն անընդհատ եթերում է լինում։ Հաղորդումից հաղորդում անցումներն էի կապում։ Հաղորդում անցումները ապահովում է։ Մի շատ զավեստալի դեպք պատահեց, ուրեմն բոլորը հիշում եք Բաթվինիկ Պետրոսյան այդ շրջանը։ Այո, իհարկե։ Այո, ամբողջ քաղաքը, ամբողջ Հայաստանը, ամբողջ ես ու հայերան ենք լավ հիշում, նոր էինք ծնվել։ Հայությունը դամված հեռուստատեսությունները, հեռուստացույցներին նայում էին, տեսնեին ինչպես կավարտվի այդ խաղը։ Ես այդ ընդմիջման ժամանակ, երբ որ ազատ էի, մտնում էի այն հանգստյան սենյակը, եւ բոլորը Բաթվինիկ, Բաթվինիկ Պետրոսյան, Բաթվինիկ хорошо сыграл, Բաթվինիկ плохо сыграл, в общем, если антат Բաթվինիկ, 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 եւ ես մտնում եմ եթեր, ասում եմ, այդ իսկ հիմա դոկումենտալ ֆիլմ Բաթվինիկի հիվանդությունը, շատ բանով, а сейчас болезнь Բաթվինիկա, ասում եմ, եւ այդ ժամանակ զգում եմ, որ ռեժիսորները բան են, ռեժիսորական սենյակից ինչ որ ձերքերով բաներն անում դուրս եկա ինչ, եւ մենք այնտեղ, եթե հիշում եք, մեկ հատ հեռախոս էր կախված այսպես մեծ, ու այդ հեռախոս անթադ զնգում է, անթադ զանգ են տալիս տարբեր տեղերից։ Ռեժիսորական մասում հեռախոս կար քաղաքը։ Չէ, ռեժիսորական մասում չէր, այդ ներքին հեռախոս չէր, միջանցքում մի հատ հեռախոս էր այդտեղ։ Եվ այդ հեռախոս ամենից չէ, չէ, ինչ բջիջային։ Այն հեռախոսը չկա, պարտին կախված ինչ որ կոպեկով բան, ինչ որ հեռախոս է։ Այդ հեռախոսը զրնգած, ու զրնգում էր անընդհատ, եւ բոլորը կակ Բաթվինիկ, Բաթվինիկը, Բաթվինիկը ինչա պատալ Պետրոսյանը բաներ մը։ Հետո հասկացա, որ ես ինչ եմ արել, ես պետք է ասեի Բալեզնի Բոտկինը, եւ ասել եմ Բալեզնի Բաթվինիկը։ Եվ ամբողջ Հայաստանը Բաթվինիկը հիվանդացել է, այս խաղերը, չգիտեմ, ինչ բան են լինում։ Եվ իհարկե դուք պատկերացնում եք ին վիճակը, բայց ի ուրախություն ինձ հենց այդ օրը Պետրոսյանը, գիտեք ինչպեսի հաղթանակ ունեցավ, եւ հայությունը ամբողջ ոնց էր տոնում, դա ինչ ուրախություն էր, բան, եւ մոռացան այդ միջադեմը, որ ես արել էի։ Եվ այն ինչ էր նշանակում հաղորդավար հայկական հերոստատեսությունում, այսինքն փողոցում, դրսում ճանաչում էին ձեզ, թե այդպես չէ։ Իհարկե ճանաչում էին։ Իհարկե ճանաչում էին։ Այս ժամանակ մի հերոստատեսություն կար, եւ բոլորը ժամը 6-ին, 7-ին նստում էին, նայում էին։ Էլ չասեմ երանելի երկուշաբթիների մասին, ներկայացումների մասին։ Փողոցները դատարկվում էին եւ բոլորը նայում էին հերոստաներկայացումներ։ Դու որ սկսեցիր եթեր մտնել։ Այո։ Այսինքն մորաքույր։ Ուհ։ Եվ սկսեցիր արդեն բավական հանրաճանաչ դառնալ։ Կարող եմ նաեւ այսպես ասել, չէ՞։ Դու մեր մորաքույրներին եւ մորաքույր Նոնան և մորաքույր Ալան և մորաքույր Նայրան, ինձ սիրվացակ։ Այո, ես եկա փոխարինելու մայրիկին, կար ժամանակաշրջան, չեն են հիշում, մի փոքր ժամանակաշրջան կար, որ մայրիկը նույնպես հեքիաթն է կանչում հաղորդ։ Էվելինան եղավ մորաքույր։ Այո, մորաքույր չէին այն ժամանակ ասում, հետո մտավեց բանը մորաքույր։ Իհարկե, հեքիաթը վարել է։ Բարի գիշեր, բարվարը։ Պարոն Օրդյան, արմատի դիտ։ Ես էլ չգիտեմ, Պարոն Օրդյան։ Այդ հասպասի դուք։ Հասպասում եմ։ Որ թվականներին ես վարել հեքիաթ։ Արման, դու դեռ չէիր ծնվել։ Որ թվականն ես։ Նանա, 80-ականների սկիզբը։ 80-ականների սկիզբը։ 83 երևի, հա, այդ ճանապարհ ես բացել ու։ Այո, հասկացա։ Այս ժամանակ Ալա Թումանյանն էր, ես էի, մենք երկուսով էինք վարում, հետո մտան Նանա եւ Նոնա մորաքույրները, բան են սալաները։ Այդպես շարունակվեց դինաստիա։ Բայց ճանաչված էիք։ Այո։ Հա, բայց շատ էին եղում, որ ասում էին Շուկի մորաքույր։ Այդպիսի դեպքեր էլ եմ պատահել տրանսպորտում, ասում էին Շուկի մորաքույր։ Իսկ ես խանդում էի բոլոր այն երեխաներին, ովքեր մոտենում էին Նանա մորաքույր, Նանա մորաքույր մոտենում էին, ասում էին իմ մաման, այն կողմ գնացեք, խանդում էին։
Այդ դերասանների երեխաների խնդիրն է։ Երեխաների բարդույթներն են, այո, որ միշտ խանում են։ Հիմա այս բարդույթավորված երիտասարդին մի քանի հարցեր չտան։ Շատ են չարչարում։ Շատ է չարչարում։ Ու տատիկին, մայրիկին, տանը, ես ինչ իմանամ, լսում ասի։ Չէ, չէ, մենք ժամանակ շատ խելոք երեխա էր։ Շատ խելոք էր, այսպես ասեմ։ Տատիկը կսկսի բողոքել, մայրիկը կսկսի բողոքել։ Չէ, չէ, մայրիկն էլ չի բողոքում, չէ մայրիկը։ Շատ խելոք չէ։ Իսկական տատ, հայուհի տատի։ Պաշտպանեց, Արմանից հնարավոր չէ լինի բողոքել, գալիս է, քունը գլխին մտնում է եթեր, անվերջ սոված։ Լավ էլ է։ Երկի, ես լավ, իրականում սիրելի հեռուստատեսողներ, ես մի բան պետք է խոստովանեմ, այս ամենը իհարկե կատակ է, ոչ թե կատակ է, որ Արմանին շատ ենք սիրում, այլ որ Չարաճճի է եւ Սոված, Սովածը ճիշտ է ու դա բոլորը գիտեն, պետք է խոստովանենք, որ Տիկին Էվելինան եւ Տիկին Նայրան հաճախ են մեզ, եւ մենք միասին ենք եթերում լինում, ես դա կարդում եմ, նամակներ են ուղարկում, լավ խոսքեր ասում ոգևորող, եւ եթե մենք լավ տրամադրությամբ ենք սկսում, ապա ստացել ենք այդ նամակը ձեր կողմից, շնորհակալություն, որ հետևում եք մեր եթերներին, հուսով եմ ոչ միայն Արմանին, բոլոր եթերներին, մեզ բոլորին։ Մեր օրը սկսվում է առավոտ լուսոյի հետ։ Այո, այո։ Եթե առավոտ լուսո չդիտենք, այդ օրը օր չէ։ Եթե մի օր հանկարծ եթերի օրը ինչ-ինչ պատճառներով փոխվում է եւ ես պետք է լինեմ, բայց ես չեմ գալիս եթերի, միանգամից զանգ եմ ստանում։ Պատկերացնում եմ, չէ՞, տանը ինչ է դարձել միանգամից։ Ինչ է պատահել։ Ինչ է, ինչի եթերում չես։ Հոբան չի եղել։ Նախապես զուշացրու դա։ Պատա որ անում ստանում ենք, չեմ հասկանում։ Նորմալ է։ Չէ, շատ լավ, ուղղակի պատահում։ Մայրիկը կամ տատիկը անհանգստանան իրենց թորնիկի կամ տղայի համար, այսօր բան գոյություն ունի հայկական։ Բարոժան ձեր կատակները միշտ չէ որ միանգամից հա մարդիկ լուրջ են ընդունում երբեմն ես ուզում եմ որ գիտեք մեր որտեղ է այստեղ մեր եթերում ասեմ առհասարակ ընտանիքը մեծ արժեք է մեծ արժեք հիմա որ այսպես նայում եմ շքե հայերիս համար իսկապես դա մեծ արժեք է եւ պիտի պահպանել ընտանիքը ամեն կերպ, ամեն կերպ։ Տեսեք, այս կինոները, այսքան որ նայում ենք ամերիկյան կինոները, եվրոպական կինոները, ընտանիք քայքայվելու հետքերը շատ են։ Հայաստանում էլ է դրա հետ կնկատվում, բայց միևնույն է Հայաստանում մենք գիտենք ինչ է նշանակում ընտանիք։ Դա մեծ արժեք է։ Պիտի ամեն կերպ փորձենք պահպանել։ Ասեք, որ այդպես է։ Այդպես է, բացի այդ, ես ուզում եմ ասել, որ այստեղ հեռուստաընկերությունում այս 65 տարիների ընթացքում ընտանիքներ են ստեղծվել, երեխաներ են ծնվել, այդ երեխաները մեծացել են, նորից եկել են հեռուստատեսություն, այսինքն հեռուստատեսությունը դարձել է նրանց երկրորդ տունը։ Դե հիմա այս պարագայում մենք հայկական հեռուստատեսության Վերջապես 3 սերունդ ստացած ենք 3 դեպ վերջերս նաև մեդիա ակադեմիայի հաղորդավարների առաջին սերունդի շրջանավարտներից է մյուս թորնիկ Էվելին Աշայրյան ով վստահ ենք հաջողությունների է հասնելու եթերում որովհետև շատ հմայիչ լավ խոսքով եւ դրական աղջիկ է։ Մյուս թորնիկն էլ գաղտնիկը բացենք, մյուս թորնիկն էլ աշխատում է լուրերում, մոնտաժային աշխատանքներ է կատարում, այնպես որ այո։ Մենք հարազատ եղբայր ենք։ Գրավել ենք հեռուստատեսությունը։ Գրավել ենք հեռուստատեսությունը։ Եվ ինձ ինչն է շատ ուրախացնում, մենք մրցույթ ենք անցել, մտել ենք ուղիղ միանգամից եթեր։ Շատ դեպքերում Արման օրինակ միանգամից ուղիղ եթեր մտավ, հա, իսկ հիմա ստեղծվեց այդ հնարավորությունը, ստեղծվեց մեդիա ակադեմիան եւ անվճար երեխաները 6 ամիս շարունակ կարողացան սովորել եւ մասնագիտություն ձեռք բերել եւ որպես այո եւ որպես լրագրողներ նոր բաժին ունենք այո շատ կարեւոր է շատ կարեւոր է դա հեռուստատեսության համար շատ է ուրախացնում մեզ գիտեք ժամանակին քանի որ բուհեր այդ տեսակ մասնագիտական դպրոցներ չկային հեռուստատեսությունն էր այդ դպրոցը որ գալիս ու սովորում էին վարպետանում էին ինչ որ իմաստով իհարկե լավ է որ այսօր էլի այստեղ են սովորում, բայց ինչ որ իմաստով էլ լավ չի որ
բուհերում կամ կողքի դպրոցներում այնպեսի մի կրթություն չեն ստանում, որ կարիքը չլինի հեռուստատեսությունում բացելու այդ դպրոցը, բայց ես թեման հիմա չեմ ես բացում։ Չկա, հեռուստարեժիսուրայի բաժիններ կան։ Ու մենք ունենք շատ քիչ ժամանակ արդեն, ես հա միշտ ասում եմ, այսօր էլ բացառություն կդերեք չեմ կարող անել, չեմ կարող, չէ, կոռուպցիոն ռիսկեր կնկատվեն այստեղ։ Որպես բարեկամ, որպես սանիտարական հարաբերություն չէ, շատ քիչ ժամանակ վերջին հարց, եթե կարելի է պարոն Օրձյան տվեք գեղեցկությունների որել հերոստատեսությանը 65-ամյակը, սա մի ամբողջ կյանք է, սա մի ամբողջ ծերունդներ եկան, գնացին, աշխատեցին եւ մեծ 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 հաջողություններ ունեցան այս 65 տարվա մեջ, շատ է փոխվել մեր հերոստատեսությունը ամեն ինչով, այնպես որ շնորհավորում եմ բոլոր աշխատակիցներին, որոնք մեծ նվիրյալ են, նվիրյալներ են, որոնք մեծ նվիրումով աշխատում են մինչեւ այսօր։ Ես ձեզ բոլորին շնորհավորում եմ, ձեզ ընկերական շնորհավոր ենք ռադիոյին։ Այո, ռադիոյին, իհարկե։ Դուք մարդիկ ինչպես են, իհարկե, ռադիոյի 95-ամյակն է եւ իսկապես շնորհավոր ենք նաեւ, բայց նաեւ ասենք, որ վաստակած այդ մարդիկ մեկը մյուսի համար ուսուցիչ եւ աշակերտ եղան եւ սա 60-ականներից շարունակվել եւ շատ լավ մտնոլորտ է այդ իմաստով հեռուստատեսությունում, նաեւ ռադիոյում եւ հեռուստատեսությունը ռադիոն ընտանիքի պես են, մենք այսօր ընտանիքից ենք խոսում։ Հետո նույն մոռացեք, որ հեռուստատեսության բոլոր այն ժամանակ բոլոր խմբագրությունները գտնվում են ռադիոտանը, այստեղ ոչ մի խմբագրություն չկա։ Այո, բայց հիմա կա խմբագրություն, որը մեզ ստիպում է, այո, ընդհատել զրույցը եւ շնորհակալ ենք, որ եկաք մեր տաղավարը։ Յուրերի բերելու համար եկեք հիմա վայելենք մի երաժշտական կատարում մեր երաժշտների կողմից, միասին։ Սիրով։